Բարև ձեզ, սիրելի ընկնդիր, այսօր եւս հայ ինքնության խոսքը եթերում է եւ հայ ինքնության երիտասարդ հայուհու խոսքը այսօր լսելու ենք Ալմաստին։ Ալմաս Դավթյանը ծնվել է Սյունիքի մարզի Սիսիան քաղաքում 95 թվականին, դպրոցն ավարտելուց հետո ընդունվել է եւ սովորել է Երևանի պետական համալսարանի փիլիսոփայության եւ հոգեբանության ֆակուլտետի փիլիսոփայության բաժինը։ Իդեպ, Ալմաստը սովորել է անվճար հիմունքներով, այսինքն ուսման առաջամարտիկներից է, ակտիվ հասարակական քաղաքական գործունեություն է ծավալում եւ չի կարողանում անտարբեր մնալ Հայաստանում տեղի ունեցող այս իրավիճակին, որպես հայ երիտասարդ աղջիկ, հայուհի միշտ իր կարծիքը արտահայտում է, եւ քանի որ այդ կարծիքը իրականում հայուհու սրտից բխող կարծիք է, այսօր մենք փորձելու ենք Ալմաստի հետ զրուցել տաղավարում, հասկանալու համար հայուհու մտահոգությունները, նրան անհանգստացնող խնդիրները։ Ողջույն Ալմաստ։ Ողջույն։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Շնորհակալ եմ ձեզ հրավերի համար։ Ոնց եք։ Լավ, շնորհակալ եմ։ Ինչ ունենք անհանգստացնող այսօր մեր առօրյայում, ինչն է ձեզ հուզում եւ տիրող քաղաքական հասարակական կյանքը, ինչու՞ չէ նաեւ քաղաքացիական հասարակությունը, որը այսօր ձևավորվել է Հայաստանի Հանրապետությունում, տիրող իրավիճակը, տիրող մթնոլորտը, կցանկանայինք ձեր գնահատականը լսել։ Իրականում, եթե տարիներ առաջ ամ գուցե շատ ավելի երկար ժամանակ առաջ հասարակ քաղաքացիություն չէր հետաքրքրում, թե ինչ է կատարվում քաղաքական դաշտում, թե ինչ խնդիրներ են ծառացած մեր երկրի, մեր պետության առջև։ Այսօր կարծում եմ պատերազմից ու վերջին 4 տարիների ընթացքում մասնավորապես չկա մեկը հանրապետությունում, ում կողքով է անցել այս ամենը, կլինի պատերազմը եւ թե մնացած ցանկացած ոլորտներում տեղի ունեցող իրադարձությունները, եւ կարծում եմ յուրաքանչյուր քաղաքացու համար, հայ մարդու համար անհանգստացնող այն ամենը, ինչ կատարվում է մեր շուրջը, եւ պետք է միանբանվենք, պետք է համախմբվենք, որպեսզի կարողանանք առնել են չարիքի դեմը, որը ծառացած է մեր առջև հիմա։ Համախմբումը, օրինակ, ո՞նց եք պատկերացնում հիմա, քանի որ հնարավորինս պարակտված է հայ հասարակությունը, նույնիսկ եւ տարեցները, եւ երիտասարդությունը, անգամ աշակերտների մեջ, դե ուսանողության մեջ, դուք ինձնից առավել լավ գիտեք, որ պարակտումը արմատավորված է եւ անմիջապես հարց են տալիս մարդուն։ Մարդու հետ ծանոթանալուց հետո երկրորդ հարցը անհանգստացնողը դա այն է, որ այս մարդը նիկոլական է, թե հայ է։ Այսինքն մենք հասել ենք այնտեղ, որ երկրի ղեկավարը ոչ հայ է իբրև հանդես գալիս, այստեղ ես չեմ պատկերացնում ինչ պետք է անել, որպեսզի կարողանալ բոլորին համախմբել։ Ինչ է մեզ պետք, որպեսզի բոլորս, անկախ թե ինչական են, տեսեք հիմա բոլորին ասում են, ինչական, այետականներից ազատվենք եւ կարողանանք անտարբեր չլինել։ Կարծում եմ անտարբերությունը ամենավտանգավոր հանցագործությունն է, իրոք հանցագործություն է, առավել եւս այս իրավիճակում, որտեղ որ մենք գտնվում ենք։ Ըստ ձեզ, ինչ պետք է լինի, որպեսզի բոլորս բայր դնենք մեր համոզմունքները, մեր քաղաքական, կուսակցական, հասարակական շահերը նաև եւ տեսակետները, ու կարողանանք իբրև հայ կանգնել միմյանց կողքի հաղթահարելու այս ահավոր մարտահրավերները։ Իրականում, տեսնելով ներկայիս քաղաքական իշխանության թրքամետ, թրքահպատակ գործունեությունը, չեն կարող մեղադրել մեր հասարակությանը կամ քաղաքացիներին այն հարցում, որ իրենք չեն համախմբվում կամ կարծում են, որ կոպիտ ասած հույս չկա այս ամենից դուրս գալու, ելք չեն տեսնում, բայց կարծում եմ, որ պետք է համախմբվել գաղափարի շուրջ, այն գաղափարի շուրջ, որ մենք հայրենիք չպետք է կորցնենք, որովհետև այստեղ հարցը, հիմնախնդիրը, հա, կոպիտ ասած այն է, որ լինել չլինելու հարցն է հետագայում, որպես պետություն, որպես ազգ, որովհետև չենք կարող ուղղակի կորցնել մեր հազարամյակների պատմություն ունեցող պետությունը,
միայն նրա համար, որ այսօր չհամախմբվեցինք կամ չկենտրոնացանք մի գաղափարի շուրջ, իրականում գուցե նաև քաղաքական դաշտում, ու ընդդիմադիր քաղաքական դաշտում, հա, չկա այն կազմակերպվածությունը, որի շուրջ պետք է համախմբվեն մարդիկ, որովհետև հիմնականում մենք տեսնում ենք, որ փորձում են համախմբել ինչ-որ մարդու շուրջ, ինչ-որ կուսակցության շուրջ, ինչ-որ քաղաքական ուժի շուրջ, ու ցանկացած ժողովուրդը, ու ժողովուրդը չէ, իհարկե, մեր հայրենակիցները, իրենք էլ իրենց պատճառներն ունեն տվյալ մարդկանց շուրջ համախմբվելու համար, հետևաբար պետք է ունենալ ինչ-որ գաղափար կամ ինչ-որ նոր մի ուժ, որը իրոք հույս կներշնչի, վստահություն կներշնչի մեր հասարակության մոտ, նրա համար, որ համախմբվեն և պայքարեն մինչև վերջը թրքահապատակ իշխանության դեմ և մեր երկրի գոյությունը պահպանելու համար, գաղափարի համար։ Այո, շատ ճիշտ եք ասում, և ես ևս համամիտ եմ, որ պետք է լինի իրականում պայքարող ինչ-որ մեկը կամ ինչ-որ համախմբված ուժ լինի, որը չներկայացնի ոչ այս, ոչ այն կուսակցությունը և ոչ այս կամ այն գործին։ Շատ կարևոր է, սիրելի հայրենակիցներ, սիրելի ունկնդիր, այն համոզմունքը, որը արձանագրեց նաև երիտասարդ հայուհին, որ իր կարծիքով ասում է, կարծում եմ իր սերնդակիցների շատերի կարծիքն է այստեղ հնչեցնում, որ այո, մեզ պետք է լիարժեք համախմբվածություն, որպիսի կարողանանք հաղթահարել այս մարտահրավերները։ Հակառակ պարագայում գոյություն ունեցող այս ընդդիմություն, իշխանություն պայքարում, այս մենամարտում, մենք կարող ենք արձանագրել, որ շահում է միայն մեր թշնամին, և թշնամուն մենք տալիս ենք հնարավորություն հոխորտալու կրկին անգամ մեզ վրա և իր ախորժակը էլ ավելի բացելու։ Մենք ամեն օր տեսնում ենք, որ մեր հայրենիքի հատվածները մի մասը ցուցադրաբար, մյուս մասը գաղտնի, արդեն թաքցնելով հանձնվում են, և մենք այստեղ դեռ ընդամենը փորձում ենք քաղաքակիրթ ձևով ինչ-որ փորձել օրենքի շրջանակներում պայքարել, մինչդեռ պետք է հասկանանք, որ պետք է հաղթել ոչ միայն գրչով, այս պարագայում պետք է հաղթել արդեն նաև գործով, իսկ գործը պետք է լինի համախմբվածությունը, համախմբվածություն է պահանջում ողջ հայ նաև երիտասարդությունը։ Այո, և ի՞նչ եք կարծում, հայ երիտասարդությունը կհամախմբվի, եթե լինի այդ ուժը, և արդյոք գործնական քայլերով էլ կսատարի, թե միայն կլինի տեսականորեն։ Ես կարծում եմ, որ ցանկացած դեպքում կհամախմբվի, եթե լինի նոր ուժ, որովհետև մենք դարեր շարունակ պայքար ենք մղել մեր երկրի գոյությունը պահպանելու համար հազարամյակներով, ու 44-օրյա պատերազմն էլ հենց դրա ապացույցներից մեկն էր, որովհետև մենք չպարտվեցինք, ինչպես Նժդեհը ասեր, հա, չպարտվեցինք այն պատճառով, որ թույլ էինք տեխնիկապես, այլ թույլ էինք հոգով, իսկ մեր տղաները պայքարեցին մինչև վերջ, 44 օր արնակամ լինելով պայքարեցին, և ես չեմ կարծում, որ նրանց բոլորի գործը կարող է, չգիտեմ, ջրին մատնվել, հա, մենակ այն պատճառով, որ չհամախմբվեն կամ չհամախմբվածության և առակվածության արդյունքում, այո, ճիշտ եք ասում, երիտասարդ հայուհիները, հիշում եմ, այդ օրերին նամակներ էին ուղարկում պատերազմ, վստահ եմ դուք էլ ուղարկել եք, և եթե ուղարկել եք, ի՞նչ եք գրել, եթե գաղտնիք չի, և արդյոք ստացել եք պատասխանը կամ ինչ լուր ունեք այն մարդկանցից, ում հասել է ձեր ուղարկածը։ Պատասխան ցավոք չեմ ստացել, բայց բովանդակությունն այն էր, որ մենք բոլորից սպասում ենք, բոլորի ուժերին հավատում ենք, և իրականում ես վստահ եմ, որ եթե դավաճանություն չլիներ, երբեք մեր տղաները չէին պարտվի պատերազմ։ Այո, վստահաբար հայ երիտասարդը երբեք չէր պարտվի այս ընդհանրապես թուրքին թշնամուն, եթե չլիներ դավաճանությունը, եթե բունկերից չկառավարեին, եթե կարողանային
իրականում պայքարել են պես, ինչպես որ պայքարել են և քառորդյա պատերազմի ժամանակ, և Արցախյան առաջին հերոսամարտի ժամանակ, չէ՞ որ այն ժամանակ էլ հայ երիտասարդն էր կռվում, հայ երիտասարդը, որը գիտնական էր, որը մտավորական էր, որը զինվորական էր, շինական էր, և այս 44-օրյա պատերազմի ժամանակ ևս կռվում էր նույն երիտասարդը. Այն ժամանակվա երիտասարդների հաղթական ոգով, ինչպես դուք շեշտեցիք, դաստիարակված երիտասարդները, և այստեղ նրանց սպասում էին հայոհիները, իհարկե թիկունքը հնարավորինս ապահով պահելով։ Ձեր խոսքը կցանկանայի այսօրվա Հայաստանի Հանրապետությունում տիրող կրթության մակարդակի վերաբերյալ։ Ինչ բացեր ունենք և ինչ առավելություններ ունի այսօր ազգային կրթությունը, հայկական կրթությունը, որը որ դաստիարակում է դպրոցում մեր երեխաներին և նաև բարձրագույն ուսումնական հաստատություններում։ Մենք տեսնում ենք վերջին տարիների ընթացքում, որ շարունակաբար փորձում են խեղաթյուրել և խաթարել թե կրթության, թե մշակույթի, թե գիտության գործունեությունը Հանրապետությունում, ու բացի այն, որ փակվեցին նախարարությունները, տվյալ ուղղվածություն ունեցող, նաև բուհերում, դպրոցներում սահմանափակվում են հայոց լեզու առարկան, հայոց պատմություն առարկան, կրոնի պատմություն առարկան, որոնք դրա փոխարեն, հա, ներմուծելով ինչ-որ այլասերված կոնվենցիաներ, ինչը կարծում եմ ամենամեծ զարկը կլինի մեր մշակույթին, մեր կրթությանը, որովհետև եթե հայ երիտասարդը, ով Հայաստանի ապագան է, Հայաստանի ապագան կերտողն է, մեր ապագան նախագահն է, չգիտեմ, քաղաքական գործիչն է եւ այլն, եթե այսօր նա չի տիրապետում հայոց պատմությանը կամ հայոց լեզվին, մենք չենք կարող կանխագուշակել, որ մենք կունենանք լավ ապագա։ Վստահաբար, կամ կրթության նախարարն է լինելու, գիտության նախարարն է լինելու, չտիրապետելով հայոց լեզվին։ Չէ՞ որ ասում են, հիմա կարևոր չէ հայոց լեզվին տիրապետելը, եւ հայոց լեզուն ընդհանրապես հետ են մղում, իսկ մարդը, ազգը, պետությունը ուշեղ է իր լեզվով, նաեւ թե ինչպիսի լեզվամտածողություն ունի։ Մենք դարեր ապրել ենք և չենք վերացել տարբեր ազգերի մեր հարևանպետությունների նման, նաև մեր հենց մշակույթով, հենց այնպես չէր, որ լեզու ունեցանք, դրանից հետո արդեն գիտություն, մշակույթ և այլն, այո, շատ ճիշտ եք ասում։ Իսկ որպես դաշնակից, ինչ եք կարծում, մեզ որպես դաշնակից այս պահին, դաշնակից պետք է, թե ընդհանրապես մենք կարողանանք ինքնուրույն մեր ուժերը հավաքել, որ ասում են խելքներս, գլուխներս հավաքել և ինքներս հաղթահարել մարտահրավերները, թե այնուամենայնիվ մեզ դաշնակից է անհրաժեշտ լինելու և ում եք տեսնում որպես դաշնակից։ Իրականում այս աշխարհակարգի օրերում մենք չենք կարող պատկերացնել, որ կարող ենք մեր երկրի գոյությունը պահպանել առանց որևէ դաշնակցի։ Իսկ մեր դաշնակիցը միանշանակ կարող է լինել Ռուսաստանի դաշնությունը, կարծում եմ, չնայած, ինչպես ներդեհներ ասում, մենք բոլոր ժամանակներում բոլորից սպասել ենք օգնություն, ակնկալիքներ ենք ունեցել, բայց ոչ երբեք մեզնից ինքներս։ Ամեն դեպքում պետք է համախմբել նաև մեր ուժերը, որովհետև միայն Ռուսաստանով կամ չգիտեմ, միայն հարևան երկրների օգնությունով մենք չենք կարող մեր գոյությունը պահպանել, ու բացի այդ, եթե մենք ինքներս չենք ցանկանում պահպանել մեր հոգևոր արժեքները, մեր գոյությունը, կարծում եմ ոչ ոք մեզ այս հարցում չի օգնի։ Այսինքն ապավինելով մեր սեփական ուժերի վրա ունենալ նաև դաշնակից, որը դարերի ընթացքում ապացուցել է, որ եւ նվիրված է, եւ Հայաստանի Հանրապետության լինելիությունը և հայ ազգի շահերը համընկնում են, իսկ եթե շահերը համընկնում են և դաշնակիցը կարողանում է սատարել, ապա այդ դեպքում կարծում եմ նվազագույնը հիմարություն է լինելու և նաև թշնամություն է լինելու, եթե մենք մերժենք այս մեզ մեկնված ձեռքը։ Ի դեպ, քանի որ խոսքը հասավ այստեղ, ես ուզում եմ ասել, օրերս տեղի ունեցավ ուժեղ Հայաստան Ռուսաստանի հետ շարժման հերթական նիստերից մեկը, որտեղ երիտասարդ թևի, ինչպես ասում են, ղեկավար ընտրվեցի ես, և սա սոցիալական ցանցերում այս հանգամանքը կարծես թե քննարկումների առիթ էր դարձել, բայց ես ուզում եմ ասել, որ սիրելի հայրենակիցներ, մենք դարերից
եկել ենք եւ դարերն ենք գնում կրկին մեր հզոր դաշնակցի օգնությամբ նաեւ եւ չպետք է ուրանալ այն ամենը, ինչ որ մեր հզոր դաշնակիցը արել է։ Մենք ինքներս մեր պատմության ընթացքում ունեցել ենք բազում ձախողումներ, որոնք մեր եւ մարտավարական եւ դավաճանական քայլերի արդյունքում են եղել, հետևանքով են եղել, բայց դաշնակից ունենալը մեզ օգնել է շարունակաբար լինել որպես հայ մարդ, չռուսանալ, չդառնալ օտարազգի, ուղղակի դաշնակցել, լինելով ուժեղ, ունենալ նաև ուժեղ եւ իր հզորությունը իշահ մեր պետության օգտագործող դաշնակից։ Ես ուզում եմ նշել, որ այստեղ մի փոքրիկ գրառում ունեմ, որ Աբովյան, Նալբանդյան, Ստեփանոս Նազարյան, Գրիգոր Արծրունի, Ռաֆի, Արփիար Արփիարյան, Թումանյան, Ավետիք Իսահակյան, Վահան Տերյան եւ շատ-շատերը մեր մտավորականության նշանավոր դեմքերից այս կամ այն առիթով արծարծել են ու ձգտել են ավելի ամրապնդել հայ ժողովրդի բարեկամական մտքերը եւ զգացմունքները այն հաստատ համոզմունքով, որ միայն ու միայն Ռուսաստանի օգնությամբ հայ ժողովուրդը կարող է ազատագրվել պարսկական ու թուրքական բռնակալական լծից։ Իսկապես հայ-ռուսական բարեկամության գաղափարը հայ գրականության մեջ թեմա շատ ծավալուն է, որի բոլոր արտահայտությունները կարելի է ընդգրկել տարբեր գործողություններում եւ կիրառել այսօր, որոնք արդիական են մեր կյանքում։ Ահա, սա փոքրիկ ակնարկ, իհարկե այս թեմային առանձին հաղորդում կնվիրենք եւ կանրադառնանք ավելի մանրամասն։ Ալմաստ, իսկ ինչպես եք տեսնում մեր փրկության համար կոնկրետ քայլերը ինչպիսիք պիտի լինեն եւ առաջին հերթին մտավորականությունը, գիտնականները, քաղաքական, հասարակական գործիչները, ովքեր պետք է առաջինը լինեն եւ ինչ քայլ պիտի անեն, որպեսզի կարողանանք այս, ինչպես ասում են, այս ամենից դուրս գալ պատվով։ Այս ամենից դուրս գալու համար կարծում եմ առաջնային, հա, ամենաառաջնային հարցը պետք է լինի այն, որ երկրի իշխանությունը պետք է կազմված լինի այնպիսի մտավորականներից, ովքեր կլինեն հայամետ, ովքեր հայրենիքի զգացողություն կունենան իսկապես եւ կունենան այն առհավացչան, որ մեր երկիրը թեկուզ մեր դաշնակից Ռուսաստանի հետ կարողանա դուրս գալ այս վիճակից եւ ոչ թե բարեկամական կապեր կհաստատի Թուրքիայի հետ, այսինքն այդ հակառուսական քաղաքականությունը տանում է թուրքական քաղաքականության բարեկամությանը։ Հետևաբար կարծում եմ, որ մենք հիմա ունենք շատ հիանալի մտավորականություն, ովքեր կկարողանան իրենց ձեռքը վերցնել, հա, այս իշխանությունը եւ ովքեր կկարողանան իսկապես մտքի ուժով եւ դիվանագիտական մակարդակում լուծել այդ բոլոր հարցերը, եւ չնայած նրան, որ մեր ազգի եւ հայրենասերներից բոլորի մոտ կային վախը, որ կրկին պատերազմ կլինի, սակայն կարծում եմ, որ կլինի իշխանապողություն եւ առաջիկա իշխանությունը կլինի այնպիսի իշխանություն, որը դիվանագիտական մակարդակում կհարթի այդ բոլոր հարցերը եւ մենք այլևս կորուստներ չենք ունենա ոչ մի տեսքով։ Ձեր խոսքը այն երիտասարդին, այն հայ երիտասարդին, որը որ պատրաստվում է լքել հայրենիքը, որովհետև ասում է, այստեղ ապագաս չեմ տեսնում, ես ուզում եմ հեռանալ, գնալ այլ երկիր, ոչինչ սկզբում հասկանում եմ, որ ծանր է լինելու, բայց կարևորը, որ կկարողանամ գնահատված լինել, կկարողանամ աշխատել պատվաբեր աշխատանքի եւ կկարողանամ ընտանիքիս հետագայում կազմվելիք ընտանիքիս խնդիրները լուծել։ Այդ ձեր խոսքը, կոչը, հորդորը երիտասարդներին։ Ես հավատում եմ, որ համախմբվածության եւ միաբանության արդյունքում մենք կկարողանանք վերակառուցել այնպիսի երկիր, որտեղ կկարողանանք ապահովել մեր եւ մեր սերունդների անհոգ ապագան ու ամենակարևոր անվտանգ ապագան, որովհետև եթե այն ժամանակ խնդիր էր, որ
հիմնականում, հա, այն բոլոր անտարբեր մարդկանց, ովքեր հիմա անտարբեր են, թե կուզմեր պետության նկատմամբ, այն ժամանակ եթե խոսում էին, որ Արցախում չեն ծառայի, Արցախում, չգիտեմ, մեր երեխաները Արցախ չեն գնա ծառայելու, Արցախը հանձնեցին, ու այդ բաց կոպիտ ասած, այդ թեման չվերջացավ, սահմանները մոտեցան, հիմա երեխաները զոհվում են Սյունիքում, Տավուշում, Գեղարքունիքում, ու բացարձակ կապ չունի, թե մեր Արցախն էլ մեր հանրապետությունն է, Արցախն էլ մեր, մենք նույն ազգն ենք, նույն պետությունն ենք, եւ պետք է փորձենք հնարավորինս հանել, թեկուզ Արցախին այդ վիճակից, գոնե պահել են 75% Արցախի, որ ունենք հիմա, եւ գիտակցել նաեւ, որ Սյունիքն ու Արցախը մեր երկրի ոչ թե վերջին հենարանն էին, այլ վահանն էին կոնկրետ, ինչը կորցնելու արդյունքում մենք կկորցնենք, շարունակաբար կկորցնենք նաեւ Հայաստան ամբողջությամբ։ Այո։ Շատ շնորհակալություն զրույցի համար։ Եթե ինչ-որ բան ունեք ավելացնելու, խնդրեմ ավելացնենք։ Ինչ-որ խոսք որ կուզեք ասել։ Խոսքս ուղղում եմ մեր հայրենակիցներին, որ կոտրենք այդ անտարբերության մթնոլորտը, անտարբեր չլինենք մեր հայրենիքի ապագայի նկատմամբ, ու գիտակցենք, որ հազարամյակների պատմություն ունեցող պետությունը այսօր չի կարող վերանալ ուղղակի քարտեզից։ Այսքանը։ Շնորհակալություն, եւ ինչպես միշտ ավանդաբար ավարտենք Գարեգին Նշտեհի հայուհուն ուղված խոսքով։ Հայուհին, որին կարելի է ճանաչել հազարավոր օտարուհիների մեջ այն կնիքով, որ նրա ճակտին դրել է ձիգ դարերի տառապանքը, որ կարող է փոխարինել խաչապայտի առջև իր աստվածանման որդու վերքերը սկացող տիրամորը։ Հայ կինը ավելի հերոսուհի, քան թախծության մայր պիտի լինի։ Նրա շրթունքներից պիտի չպակասեն Ժաննա Դարկյան բառերը, ուղված մեր ծերունդներին. «Եթե հոգնած եք, դադար առեք, բայց մի լքեք կրվադաշտը, մի դասալքեք»։ Հայ կինը, հայուհին, միայն պիտի չողփա վերքերը իր հայրենիքի, այլև մեր ծերունդներին անսահման սեր ու պաշտամունք պիտի ներշնչի դեպի այդ վերքերը։ Հայուհին պիտի սիրի եւ հպարտանա, քան կարեկցի։ Հայուհու հայրենասիրությունը եւս աստվածային կրակ, ոչ ու ջերմություն պիտի արտնացնի թմրած արյուծին իր ժողովրդի մեջ, պիտի բարձրացնի մեր առօրյա կյանքի թափը, պիտի քաղցրացնի ու հեշտացնի անznազողությունը։ Ոգեացած հայրենասիրություն, որից ժողովուրդները ստեղծում են մի հրաշագործ ուժ, անհրաժեշտ հայրենիքների անկախության ու հզորության համար։ Կհանդիպենք հաջորդին։